քաղաքական պատվերը։ Մնացածը կար ժամանակահատվածում, նորից եմ ասում, որ սա իրանց որոշման համար պատասխան են տալու, սա սուտ խոսալով, ժողովրդին խաբելով, թե սոցիալական, թե տնտեսական, թե քաղաքական, Ղարաբաղի հարցով էլ նոր նայեցիք, որ սա ասում են ժողովրդից թաքցնելու բան չունեն, որ ժողովրդի հետևից են սաղանում, ասում եմ կարճ ժամանակում ամեն ինչ իր տեղն է գալու, եւ այս պատվեր կատարողները տես ձեր ներկայությամբ ասու առաջ եմ ասում, պատասխան են տալու, ենք ապրում են այս երկրում, իրաց երեխաները ապրում են այս երկրում, շանտաժանելու համար վախից Ծառուկյանին կալանավորել չեն էլ, հիմնական խնդիրը որ քննությանը չխոչընդոտեմ, քննությունը 6-ը 4 ամիսը ազդում է, սաղի ցավն էլ տանեմ, ամեն մեկը ասու կամուկ պատասխան, դուխները տեղը պահեք, Ծառուկյան ջան քո հետ է, արդարություն է, իրականություն է, նորից եմ ասում, խաբելով, վրացնելով երկու չես կարող պահել, հագիս ոչ միլիցիա մի խառնվեք, ես իմանալով այս անօրինական որոշման համար դադարան էլ չեմ գնացել, ուղիղ եկել եմ այստեղ, ես նորից եմ ասում, թող մարդիկ մտածեն իրանց անօրինական որոշման համար, ձեր սաղի ցանը տանեմ, դուքները գնացեք, ոյ դեք բարեք Ծառուկյան, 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 Ծառուկյան,